Մենք ներկայիս տարածք եք ուզենք նշենք, որ իրանք իմանան, որ դիգել իրանք իրավունք չունին օգտագործելու։ Ու վերևն էլ տարածքա հենց ամփոփ ինքը խոստացավ ու մենք համաձայնության եկանք, որ քաղելուց հետո մեր անասունները դիմեն, մեր թուրքի անասուն չի մտնի մեր տեղ։ 160 հեկտարի մասին է խոսքը։ Իրանք էլ քաղելա տեղ ունեն, այս տարի կքաղեն, բայց տարածքը մնակը մեր տրամադրության դա, որ անասունները աշունքը պարտադիր է տեղ արձենք։ Գեղին համար շատ լավ հողատարածք է, նշանավոր հողատարածք է։ Այստեղ ամեն գեղացինա գնա իրեն հոր թփերի երկե, մոզիկա փերի, կովը փերի հիվանդ կում, ճարինա մոդիկե։ Դոր այսօրս էս հողատարածքը մենք կտրված էինք։ 4750 հեկտար հողատարածք ունի Արլոպա գեղը։ Որից օգտվել են գեղացիկ 1500 հեկտարին։ Մնացած հողերին խաբար չեն եղել մինչև օրս։ 92 թվի մինչև այս օրս։ Ժողովուրդը ճանշված ապրել են, եղածի են հաշվի առել, պատիվ են հաշվի առել, հարկանք են հաշվի առել, ներման են քնացել։ Ես Արլովկա գյուղի բնակիչ եմ։ Ես իմ խորին շնորհակալությունս իմ գյուղիս ներկայացուցիչների հետ կուզեմ հայտնել մեր Նինոս Մինդայի շրջանի ղեկավարությանը։ Առաջնահերթ մեր գյուղի ղեկավար Արաքելյան Լևոնից, հետո Կուրեղյան Սեմփաթից, Հարքելի Անիվարդից և բարոն մեր դեպուտատ Հենզել Մեգոյանից, որի համար, որ ժողովուրդ ջան, մենք դիմել էինք իրենց մեր Արլովկա գյուղի արոդավայրի հարցով, իրենք հանձինս ձերք առան և կազմագերպեցին մեր արոդավայրը հետ վերադարձերին մեր գյուղացիներին։ Այսօր փակտ տեսնիկը մեր անասունները կարածին այդ իրենց հատկացրած հողատարածքին։ Այս հողատարածները վերոնք որ պետական բալանսի վրա նստած էին, կօգտագործվեին անհատ ձեռներից մարդկանց կողմից, այսօր հատուցվեց և վերադարձվեց գյուղին։ Իսկ նորից էլի մենք ունենք դեպի արոդավայրը, որը որ շարունակական շարունակվի է գյուղի հետ ընդհանուր դեպի Հայաստանի սահմանը, նույն էլի տարածքը հատկացրել է մեզ։ Համայքը մեզ հայցով դիմել էր իրենց արոտավայրի խնդրով, մենք տեղում գնացինք, պայմանավորվածություն եղավ Եվրոյանների և համայքի միջև, որպեսզի մասամբ այս տարի որոշող տրամադրելուն, իսկ մնացածը աշտանը պետք է հրաժարվի պարոն Եղրան։ Այսինքն դա այնտեղ սեփական հողն է, պարզապես որոշ փոփոխություն պետք է լինի իր սեփական հողերի տեղաշարժումից, ճանապարհ պետք է տարածի, մինչև համապատասխան արոտավայրը հասնել, մոտավորապես 205 հեկտար արոտավայր գյուղում կավելանա հենց համայնքի օգտագործման տրամադրության տակ։ Այսինքն աշտանը արդեն 100%-ով հարցը լուծվածի։ Նու իրար փոխադարձ պայմանավորվածություն եկա, որ այս տարի պետք է ազատ օգտագործի մասա, իսկ մյուս տարի ամբողջ տարածքը պետք է տրամադրվի համայնքին։